53 հանրակրթական դպրոցներից տեղահանվեցին եւ Հայաստանի Հանրապետության տարբեր ուսումնական հաստատություններում տեղավորվեցին 2000-ից ավելի աշակերտներ։ 350-ից ավելի հիմնական աշխատող մանկավարժներից ընդամենը աշխատանքի էր տեղավորվել 90-ը, 90-ից 60-ից ավելին ժամանակավոր աշխատանք են տեղավորվել ֆիզիոլոգիական արծակուրտի եւ այլ տարբեր ժամանակավոր աշխատատեղերը տեղավորվել էին մեծամասամբ նույնիսկ ոչ մասնագիտական ուրեմն աշխատանքով 31 հոգի ընդամենը դպրոցներում հիմնական աշխատանքի են անցել ասես երբեմն այնպես իրավիճակներին եղել նույնիսկ երեխաները մի քանի դպրոց են փոխել որպեսզի կարողանան հարմարվել